Մատթեոս 6-րդ գլուխ։ Զգույշ եղէք, որ ձեր ողորմութիւնը չանէք մարդկանց առջեւ նրանց ցոյց տալու համար, այլապէս վարձ չէք ընդունի ձեր Հօրից, որ երկնքում է։ Ուստի երբ ողորմութիւն անես, մի՛ փողահարիր քու առջեւ, ինչպէս կեղծաւորներն են անում ժողովարաններում ու հրապարակներում, որպէսզի փառաւորուին մարդկանցից։ Ճշմարիտ եմ ասում ձեզ, հէնց դա է նրանց վարձը։ Այլ երբ դու ողորմութիւն անես, թող քո ձախ ձեռքը չիմանայ, թէ ինչ է անում քո աջ ձեռքը, որպէսզի քո ողորմութիւնը ծածուկ լինի, եւ քո Հայրը, որ տեսնում է ծածուկը, քեզ կը հատուցի յայտնապէս։ Երբ աղօթես, չլինես կեղծաւորների պէս, որոնք սիրում են ժողովարաններում ու հրապարակների անկիւններում աղօթքի կանգնել, որպէսզի տեսանելի դառնան մարդկանց։ Ճշմարիտ եմ ասում ձեզ, հէնց դա է նրանց վարձը։ Այլ երբ աղօթես, մտիր քո սենեակը, փակիր քո դռները եւ ծածուկ աղօթիր քո Հօրը։ Եւ քո Հայրը, որ տեսնում է ծածուկը, քեզ կը հատուցի յայտնապէս։ Երբ աղօթք անէք, մի՛ շատախօսէք հեթանոսների պէս, որոնք կարծում են, թէ իրենց շատ խօսքերի շնորհիւ լսելի կը լինեն։ Արդ մի՛ նմանուէք նրանց, որովհետեւ ձեր Հայրը գիտի, թէ ինչ է ձեզ պէտք, նախքան դուք նրանից մի բան կը խնդրէք։ Ուրեմն այսպէս աղօթէք. Հայր մեր, որ երկնքում ես, սուրբ թող լինի քո անունը, քո արքայութիւնը թող գայ, քո կամքը թող լինի ինչպէս երկնքում, այնպէս էլ երկրի վրայ։ Տուր մեզ այսօր մեր հանապազօրեայ հացը։ Ներիր մեզ մեր պարտքերը, ինչպէս մենք ենք ներում մեզ պարտապաններին։ Եւ մի՛ տար մեզ փորձութեան, այլ փրկիր մեզ չարից, որովհետեւ քոնն են արքայութիւնը, զօրութիւնը եւ փառքը յաւիտեանս։ Ամէն։ Որովհետեւ եթէ դուք մարդկանց ներէք իրենց յանցանքները, ձեր երկնաւոր Հայրն էլ ձեզ կը ների։ Իսկ եթէ դուք մարդկանց չներէք իրենց յանցանքները, ձեր Հայրն էլ ձեզ չի ների ձեր յանցանքները։ Երբ ծոմ պահէք, տրտմերես մի՛ եղէք կեղծաւորների նման, որոնք խոժոռում են իրենց երեսները, որպէսզի մարդկանց ցոյց տան, թէ ծոմ են պահում։ Ճշմարիտ եմ ասում ձեզ, հէնց դա է նրանց վարձը։ Այլ դու, երբ ծոմ պահես, օծիր քո գլուխը եւ լուա քո երեսը, որպէսզի չերեւաս մարդկանց, թէ ծոմ ես պահում, այլ քո Հօրը ծածկապէս։ Եւ քո Հայրը, որ տեսնում է ծածուկը, քեզ կը հատուցի յայտնապէս։ Ձեզ համար գանձեր մի՛ դիզէք երկրի վրայ, որտեղ ցեցն ու ժանգն են փչացնում, որտեղ գողերը սողոսկում եւ գողանում են։ Այլ ձեզ համար գանձեր դիզէք երկնքում, որտեղ ոչ ցեցը, ոչ ժանգը չեն փչացնում, ոչ էլ գողերն են սողոսկում եւ գողանում։ Որովհետեւ որտեղ ձեր գանձերն են, այնտեղ էլ ձեր սրտերը կլինեն։ Մարմնի ճրագն աչքն է։ Եթէ քո աչքը մաքուր է, քո ամբողջ մարմինը լուսաւոր կլինի։ Իսկ եթէ քո աչքը չար է, քո ամբողջ մարմինը խաւար կլինի։ Արդ, եթէ քո մէջ եղած լոյսը խաւար է, ապա որքա՜ն առաւել կլինի խաւարը։ Ոչ ոք չի կարող երկու տիրոջ ծառայել։ Կամ մէկին կ'ատի եւ միւսին կը սիրի, կամ մէկին կը մեծարի եւ մին կ'արհամարհի։ Չէք կարող ծառայել եւ Աստծուն, եւ մամոնային։ Դրա համար ասում եմ ձեզ. մի՛ մտահոգուէք ձեր կեանքի համար, թէ ինչ պիտի ուտէք կամ ինչ պիտի խմէք։ Ոչ էլ մտահոգուէք ձեր մարմնի համար, թէ ինչ պիտի հագնէք։ Չէ՞ որ կեանքն աւելին է, քան կերակուրը, եւ մարմինն աւելին է, քան հագուստը։ Նայէք երկնքի թռչուններին։ Ոչ վարուցանք են անում, ոչ հնձում են եւ ոչ էլ շտեմարանների մէջ ամբարում, եւ ձեր երկնաւոր Հայրը կերակրում է նրանց։ Չէ՞ որ դուք աւելին էք, քան նրանք։ Արդ, ձեզնից ո՞վ կարող է իր կեանքի վրայ մի փոքր ժամանակ աւելացնել։ Իսկ հագուստի համար ինչո՞ւ էք մտահոգւում։ Նայէք վայրի շուշանին, ինչպէս է աճում։ Ոչ ջանք է թափում եւ ոչ հիւսում։ Ասում եմ ձեզ, որ Սողոմոնն անգամ իր ամբողջ փառքի մէջ չհագնուեց նրանցից մէկի նման։ Իսկ եթէ Աստուած այդպէս է հագցնում դաշտի միջի խոտին, որ այսօր կայ եւ վաղը հնոց է նետւում, որքա՜ն առաւել ձեզ կը հագցնի, թերահաւատներ։ Հետեւաբար մի՛ մտահոգուէք եւ ասէք. «Ի՞նչ պիտի ուտենք, կամ ի՞նչ պիտի խմենք, կամ ի՞նչ պիտի հագնենք», որովհետեւ հեթանոսներն են այդ ամէնը որոնում։ Արդարեւ ձեր երկնաւոր Հայրը գիտի, որ այդ ամէնը ձեզ հարկաւոր է։ Դուք նախ փնտռէք Աստծու արքայութիւնն ու նրա արդարութիւնը, եւ այդ ամէնն Աստուած ձեզ աւելիով կը տայ։ Ուրեմն մի՛ մտահոգուէք վաղուայ մասին, որովհետեւ վաղուայ օրն ունի իր մտահոգութիւնները։ Իւրաքանչիւր օրուայ հոգսերն ինքնին բաւարար են։